հաջորդը 4-րդ հատված կմտեցնենք, աչից շնորհակալություն։ Ժողովուրդ օրաթերց Աննա Գրիգորյան։ Պարոն Սարգսյան, անկեղծ ասած դուք հարցին ինչ որ ձևով պատասխանեցիք Մոսկվայում զինադադարի վերահաստատման փաստաթղթի հետ կապված, բայց ապրիլյան քառորիա պատերազմի հանձնաժողովը փորձում էր դա պարզել Յուրի Խաչատուրովից, հա, որը հրաժարվեց այդպես էլ ներկայանալ քննիչ հանձնաժողով։ Խնդրում եմ կասեք, բանավոր կամ գրավոր ինչ գաղտնի փաստաթուղթ է այդ օրերին ստորագրվել Մոսկվայում։ Ինչու Խաչատուրովը չներկայացավ հանձնաժողով, դուք ինչ տեղեկություն ունեք ու բացատրություն չտվեց այդ ամենի մասին։ Շնորհակալ եմ։ Ես նորից եմ ասում, որևէ փաստաթուղթ չի ստորագրվել։ Ոչ գաղտնի, ոչ բաց։ Չի ստորագրվել։ Ես ձեզ ուղղակի կոչ եմ անում այդ փաստի վերաբերյալ չդատել իմ ասածներով, այլ դատել փաստերով։ Դուք կարող եք վերցնել ԵԱԿ-ում տարածված Մինսկի խմբի համանախագաների 2016 թվականի ապրիլի 12-ի հայտարարություն։ Այդ հայտարարությունում շատ հստակ դրված է, շատ հստակ, որ ուժի մեջ է 94 թվականի անժամկետ համաձայնագիրը։ Եթե ուժի մեջ է, ապա ուրիշ ինչ փաստաթղթի մասին է խոսքը։ Ո համանախագաններն էլ չեն կարող խաբել, չէ՞։ Մենք իրավունք չունենք նրանց կասկածելու, սուտ ասելու մեջ։ Միգուցե դուք իրավունք ունեք կասկածելու իմ ասածներին, բայց ո Մինսկի խմբի համանախագաները հո չեն կարող ապատեղեկություն տալ միջազգային հանրությանը։ Դուք կարող եք, ուրեմն, ծանոթանալ այդ ժամանակահատվածում Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությանը։ Եվ ի վերջո, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, հոկտեմբեր ամսին նաև ԵԱԿ-ը, ուրեմն, նախարարական հավաքի ժամանակ ընդունված հայտարարությանը։ Բոլոր իմ նշած հայտարարություններում, իհարկե այլ հայտարարություններ են եղել, ասվում է, որ 94 թվականի ստորագրված հրադադարի անժամկետ, ուրեմն, համաձայնագիրը ուժի մեջ է։ Այստեղ կասկածելու ինչ կա։ Հաջորդ հարցը կտրակ։ Եթե դուք ընդդում եք, հապա ես ասեմ։ Իհարկե ես մի քանի անգամ զրույց եմ ունեցել գեներալ Խաչատուրովի հետ։ Ես ըմբռնումով եմ մոտենում Խաչատուրովի դիրքմորոշմանը։ Տեսեք, Խաչատուրովը շատ երկար ժամանակ իր կյանքի այսպես լավագույն հատվածը նվիրել է Հայաստանի անվտանգության։ Խաչատուրովը ռազմական գործողությունների հենց սկզբից շատ ակտիվ և կարևոր մասնակցություն է ունեցել մեր հաղթանակներում։ Խաչատուրովը ուղն ու ձուցով զինվորական է, գեներալ է, և նրա համար շատ վիրավորական էին մինչ այդ եղած հայտարարությունները։ Մարդի իր ամբողջ կյանքը նվիրել է բանակին, Հայաստանի անվտանգությանը, իսկ նրա մասին հերյուրանքներ են տարածում, որ ռազմական գործողությունները սկսելու պահին Խաչատուրովը բիլիարդ էր խաղում։ Դուք ձեզ վրա վերցրեք, դուք ձեր ամբողջ գիտակցական կյանքը նվիրեք մի գործի, ու պատահական մարդիկ սկսեն հեքիաթներ պատմել ձեր մասին, վատ առումով հեքիաթներ։ Ես նույնիսկ հանձնաժողովի ժամանակ, երբ խոսակցություն գնաց, ես ասացի, որ մեկ անգամ ևս կորդորեմ Խաչատուրովին մասնակցելու նիստին։ Այս հորդորն էլ չընդունեց Խաչատուրովը։ Գիտեք, ձեզ մոտ կարող է տպավորություն ստեղծել, թե ինչպես կարող է Խաչատուրովի մասածը չանել։ Բայց ուզում եմ հասկանաք, ես այլևս գլխավոր գերագույն հրամանատար չեմ, և Խաչատուրովն էլ
զինված ուժերի շտաբի պետը չի։ Ես պաշտոնաթող նախագահ եմ, Խաչատուրովը պաշտոնաթող գեներալ է և կարող է ունենալ իր կարծիքը։ Ես այդտեղ շատ էական, այսպես հանգամանք չեմ նկատում, ինչու, որովհետև քիչ առաջ ես թվարկեցի փաստաթղթեր, որոնք հաստատում են այն, ինչ որ մի քանի նախադասության ձևավորված է, ձևակերպված է։ Այնպես որ ես կարծում եմ, որ Խաչատուրովն էլ կանցնի ժամանակ, կարծում եմ ինքն էլ առիթ կունենա շուֆելու լրագրողների հետ ու նաև իր դիրքորոշումը արտահայտելու։